խնդիրն է, որ ասֆալտը սաղ արեցի։ Կա մի հատ ամբողջ Զվարթնոցը մի հատ խաղաղ հրապարակ չունեն, եկե որ Սարքելու ենք, անցումների հարցն ենք լուծելու։ Բոլորս էս սա խնդիրը։ Քանի տարի, 25 տարի ապրում ենք այս հողի մեջ, էլ լավ է, մի փոքր էսի արեցին, բայց անգամ չվերջացրեցին։ Կողմը գոնե մի փոքր, բայց այդտեղ փողոցներ կա, սա գնում ենք խայտառակ վիճակ է։ Մենք շատ խնդիրներ կար, անգամ մանկապարտեզ չուներ, հովանավորեցին, գոնե այս տարի նոր մանկապարտեզ բացվեց։ Բոլորը Գիտեմ, խաղաղ հրապարակի խնդիր կա, անցումների խնդիր կա, նույնիսկ այդտեղ բան կար, որ խմելու ջրի նոր, սա իմացանք, որ խմելու ջրի խնդիր կա։ Ամբողջ ամառը ջուր չենք ունենում, գալիս է ձմեռվա դեմ նոր ջուր ենք ունենում։ Բոլորն է խնդիր, անգամ կանալիզացիա չկա, ոչ մի բան չկա։ Հենց դրա համար մենք մեր քարոզարշավ այսօր առաջի օրն ենք եկել, սկսել ենք ծայրամասային թաղամասերից, որ տենց էլ անելու ենք աշխատանքի ընթացքում, եթե ժողովուրդը մեզ վստահեց, սկսելու ենք հենց ծայրամասային թաղամասերից, էլի, որ չլինի նախկինի պես միայն ուշադրությունը կենտրոնի, էլի, հավասար զարգացումը ես համար կարևոր է։